Դե ավտոն ոնց էր կնել։ Ով չի զարմացա, սուս կաց։ Ինքը որ ճամփին աչք չփակող ռեխա չի, ասենք։ Հա, այդ խի էր տենց բան արել քնել։ Այ մամ, բա 8 ժամ ու կես։ Գնա, հա, գնա։ Ճամփի կեսին էր քնել։ Հա։ Այդ նախոսքի կերած, խմած, լողացած։ Ծով գնացած։ Բա Այ վիդեոյին բարի։ Լավ էլ շորցիկ, մորցիկը թակի տեն սպիտակի վրան են ծերը։ Բա ոտները տենաս։ Ասու ջանա գլուխս լավը չի սուրցավտնամ։ Լավ ոտները բաց տենամու։ Բա ես քեզ եմ շատ սիրում, մեռնեմ ոտների։ Կացի ես հանեմ, որ ավելի դե։ Ասու ջան, սուր ես ասած քո մորս է խրկավա։ Ի վայ։ Ի ցավը տանում, շորցի կհակնես որ տենամ։ Ջանի, աղջես պուճուր անդերնը չես ռեխիս տվել հակնի։ Ինքը սիրում է, հետն էլ պուճուր չի Հանի, հա դե աղջե դու էլ է ոնց որ բանը լես, լա բեր։ Լա շորտը թակի սպիտակ, տատը տենա ոնց է սիրում սևացել։ Պոհ, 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 չէ, տարի։ Թե դու էլ ես, ուստել լավ սևացել եք։ Սիրուն դա հակնվի։ Շատ, շատ սիրուն ազիզ։ Թաթերից հետ ռեխիս լա Հա, բա կրեմով, բանով, ակուրատ։ Ու մեռնեմ ձեռիդ, ցավդ տանեմ։ Ամենալավը, դու вообще ուրիշ ձև ես ազիզ ծով արել։ Էս տարի։ Պտտի բոքոն ջան։ Իմ ռեխեն կարում ա թող։ Եմ դեմ առաջ տինգ հիմա։ Մկաց ես ինչ։ Այ էդ առաջ տինգ, էդ Հա, նախշն էդ, այրա։ Մտամ թե ես ասում եմ սկիզբը չեմ տենում։ Մոդիկը չեմ տենում։ Ոչինչ Ցավը կտենեմ։ տանի տատը, բոյ Մինայ։ մեռնի տատը։ Չէ, չէ, իսկականից էս տարի լավ դոշերով, ականջներով։ Այ էս իրոք էլավ առողջություն։ Բա ոնց։ Մի հեսա որ Հետա- վեճենա կանգնի։ Չէ, չէ, երկուսը տել են կարգում ծովի բան։ Դե պատուհ եմ, մատուհ եմ բաց։ Բաց էր, փակել էինք։ Սաղ բաց։ Բա էլի բաց արա Դու ստանում ես ամենամաքուր ու ամենաչոր տունն է փարացել, հա։ Գնա դա։ Խմում ես մեր հետ կոֆե։ Հա։ Դե արի։ Հա, բա։ Հա, всё։ Կացի, կացի։ Տատ դու այդքան շատ սիրում։ Արևիկ մեռնի տատը, բաս ինձ կամնի ոնց որ բոյեր ես արել։ Բոյ, ժամով, ժամով։ Էս ո՞նց Տիլիազի ջան, դու Նարեկից բոյով տես էլի փաստորեն։ Սաղ դպրոցի հիմա ինչ շալվար մալվար առել է, սաղ կարճացել է։ Հա, բան չկա։ Լավ, մի հատ ինձ կամնի, մի հատ ինձ նայել աչերով։ Բալա հետև, Ալեքս, լա պտտվի թարս, հմի ոտների հետևի սևացածին նայում, հա։ Հա, հա, չէ, նա սաղ կարգին սևը։ Կոչի Դե հա։ Կոչի խրապեխոյ նման չի։ Ոյ, մեռնեմ, վայ, Հիսուսերիդ մեռնեմ։ Դե արի, ես մեր բերած բաներից հետ անենք։ Ինչ եք բերել։ Շուտ եմ առել, մեկ էլ սենց բան։ Էդ ի՞նչ է, ձուկ։ Կանֆետ, չէ, ձուկ չկար, այդ duty free-ն է կպտել։ Բաց։ Աղջիկը, լավ աղջիկ։ Ես բաց եմ։ Լավ ձգներ։ Սիրուն, դե ազի ջան, դու կարող ես սիրուն դնես։ Դե աղջի մեր երեխա վախվա կանֆետներից, այս ինչ բան է։ Խոթիկով կանֆետ։ Սա ոնց է բացում լարեխի սուղ։ Չգիտեմ, տենակ տնք էլի։ Չլաբացածի թող ռեխես բան։ Մինելազից այդքան նայել եմ, ես քեզանից նեղացած եմ։ Դու անընդհատ ձախ ու ձեռքով ես, ինչ կերել ես, ձախ ձեռքով ես կերել։ Այս այս թուղթը Ռեխիս օգնի հլա դա կարա չի տանի։ Սկի ես չեմ կարա։ Տանի, տեսա։ Հետո էլ այդ բաց։ Տատին էլ տես, հա։ Բայց էս ինչ քաղցր կանֆետ է։ Փոշի այդ բանն է ինչ որ էլի։ Կարող է լոխում համար լուզա։ Չէ, Դե։ Շուշի կանֆետ է, այնա քուսոտի։ Բա։ Կլուբնիկի համար։ Էй, աղջի ջան։ Կլուբնիկեր կամ մալինա, չէ, Կլուբնիկ։ Լավ, Ասել, թղթիցներ է բաժանորդներ։ կախոտը։ Ոնց եք լավ եք, ես լավ եմ։ Դու իմ ամենալավն ես։ Տուն Լա, այս ես կորիզները վեր կալ թանկ։ տուն եմ հասել, հերիք չի, Իսկ կորիզները տար աղբը գցուցավը տանը։ Այո։ Դե տար։ Տար, տար, տար։ Սպաս, ես էլ գցեմ տարեմ այդ։ Տուն եմ հասել, հերիք չի, մի հատ էլ կոֆե եմ խմել։ Պատու մեռնի սիրուն են սևուկ պատկերիդ։ Սևուկ ուլիկն ես տարել։ Կխմես դրա Ինչը? կոֆեն, այդ կոնֆետը։ Այդքան ասում են։ 20-80-ա, բայց գլուխս մի ձևի դες տենա գնում։ Իմն էլ, կարող է եղանակից։ Թանկը բաց տենում, գիտես, արդեն մարդկանց ընդունելության դիմումներ են գրում։ Այս տարի շատ պաչոտնի, թե կրեմ եք գցել, թե Այն ինչ եք տարի արել։ էլ ենք գցել, մամ։ Ես չգիտեմ, ուրեմն մտի ձեզ վրա է եկել։ Իբոյդ ղուրբան, ամենալավս, Ոյ, ես ինչ է բանը շեկավ, հա։ սիրուններից ամենասիրունը։ Շատ ակուրատնի, են կոպերով, են երեսի ամեն մի հատվածով սիրուն սևացել արել ես։ Այդ գդալը մեջի ցանցով տանեմ, գդալը քեզ պետք չի։ Դե ի՞նչ է, այ։ Ոյ, չէ, ես ասում եի խապտուր արած կդեմ։ Այդ ի՞նչ է։ Պոպ, բան, չուչխեր ու ինչ Այդ ի՞նչ անիչ Պոպոկ, մամ, խաղողի շիրի հետ։ Էй, աղջի։ Աչքերդ լավ չի, այ, մեկ էլ չեռնասլիվ։ Ես ասում եմ, մոտիկը ես լավ չեմ տենում։ Հրեշ չեռնասլիվ։ Կալցևում ավտոն անցակերում համարները տենում եմ, բայց մոտիկը չէ։ Ոյ, մեռնեմ սիրուն պատկերի։ Սիրտս տեղն ընկավ իմ բալեն եկավ, Ազի ջան, գիտես քանի հատ երեխա է խեղդվել այդ Ասում եմ, մենք ջրերումը։ այդքան գնացել էինք, ոչ մի անգամ ես սպասած էլ տեհատ չէի։ Ուրեմն նստած դե ես վախում եմ ջուրը չեմ մտնում։ Մեր հետ էլ այդ ընկեր Արոն էր, ուշադիր է։ Դու նույնն մինն էլ ա, ծնողի չափ իրար է խունակ չեն Տենամ, բանա, մի հանգստանում։ երեխա լողաց, լողաց Հրայ մի մտավ, բուջուր կտրի դեմ, դուր տենամ։ Մտավ Չէ, ջրի բուջուր, տակ։ կարող է դուրս չգա, չուտեմ։ Էս էլ նռով է։ Բանա, Մի հատ է վերցնեմ ու սյու, հա։ Մեկ էլ ջրի տակից դուրս եկավ, մամ կոշիկները ջրի երեսին, վայ, լեղա ճակելած եմ, ոնց եմ գոռում, ընկեր Արո, ընկեր Արո։ Ինչ կոշիկ է, Երեխա է խեղդվում, էդ այդ մարդը վազեց, սպասած ելը վայրկյանական Խնդրեմ։ Խեղդում էր այդ երեխային։ Դե անդենը սա վախեց, մի օր, ուղիղ մի օր։ Հա, բա վախելու ա դու զգանում ես։ Ուղիղ Ջուրը տարավ, տարավ, 2 վայրկյան ա մարդու խեղդվելը, Դավիթն գիտես ասաց չէ՞։ կես սեկունդ։ 2 վայրկյան։ Վայրկյան, րոպե չէ։ Դավիթը մի հետ զանգեց, ասաց շատ ես խորոթողում, չէ։ Ջուրն ընկավ թոքերը, արդեն всё, ես չկամ։ Բա։ Պատկերի ամեն օր տան հանգիստ ելքում տանը դրա նիհարել եմ որտեղ Էն մի թուշոնի մեռնեմ, պատկերի, վայ, տատի ամենասիրած տեղը քիթը, սև քիթը։ Կտուցից սևացել ա, իրավից ջան։ Դե բեր սիրուն քիթը։ Թող քո մերն ասի, այն նոր ծնված օրվանից, կացի, այ տատը քո էս քթի էսքան տեղը, սա, սա, էսքան տեղը։ Դե բեր։ Նեղանամ գնամ արա։ Ոխ։ Բա։ Չէ, Տանը մի ծով գնացած եկած բալեն։ Սա գիտես ինչ առողջություն է, եւ ինքը իրոք դե ուրեմն սենց նրբություն էլ կա։ Վախեց, այ մի սաղ օր ինքը Ես Երևան շնչառությունս կանգնում եմ։ Սկանում ես, Երևանը լա իրա տեղը։ Քո ախպեր որ Բելառուսիա էր, թաշկինակն ու սրբիչը վզի շունչս տալով ման էի գալի։ Լենինգրադ շատ լավ եմ զգում։ Այ լավ էր։ Ես ասում եի կարող Էդ ոնց է տատի չես հյուրասիրում, ցավը տանեմ, էդ քեզանից չէր։ Հրապարակ։ Որ քո մատներով էլ կպչում ես ավելի ա համով անում, դու դա գիտես։ Շատ, շատ համով է։ Կեր։ Ուտեմ որ լավն Հա, է։ լավն է, կեր։ Այ մեկը։ Կեր, չեմ նայ։ Նայ, ցավը տանեմ, մեռնեմ քո աչերին։ Տատը քո նման թանկ միներ մի հատ նարեկ ունի։ Մտանք duty free, այդքան ասում էին, ասեմ, դե չի ելե, որ մենք մտնենք, միշտ էլ իմ կողքով ենք գնացել։ Այն արջուկով, վայ, ժելեներից էլ բեր բացի։ Ինչ ժելե։ Չէ, ես ժելե չեմ սիրում։ Ես եմ սիրում, վայ։ Ազի ջա, բացի, ես քեզ ասի, դու մի ուտ, ես քեզ ասած կամ մի արա, մի ուտի, Ուր այն մի շարժվի։ Արջուկովը կերել ես, այն մեկը բեր։ Բա ուր այն ուժերը։ Տոպրակ մա, այն նուտելայի հետ։ Դե ունես դրանց կանանքով փոքր Շատ յուղ տա։ որ իմանայի շատ կառնեի, այ։ Ասի ով գիտի ինչ կլի։ Այ չուչխերը սա է, որ ծորա տալիս են։ Չէ, չէ։ Կպչում է, ես չեմ սիրում։ Էս էլ պիլավն է։ Մի հատ էլ սատ է, Այ, աղջի, չէ, լակաց ես, ես բան չէ։ Էդ չի։ Հա, այս բեր մեկը տատին տանք։ Ինչ է։ Սրբիչ է։ Սրբիչ։ Ամանի, բայց։ Մեծ է։ Ամանի։ Բա ուր ա շերել։ Ես իմ Ալեքսը կդնենք։ Գոշ, հա, լավ է սրբող է, դե հա։ Ուր ա շերել։ Ախ, ինչ ճպախել, չնայած։ Դե վեշերի մեջ մը։ Էս մի տոպրակի մեջ, հա։ Հա, այդ ասիշ։ Այն որ ինձ մասը հենուրի բան էիք բերել, կա, սենան հագշտին կախ կանեն։ Մտեն դեպի կողմեր, ախ, ինչ լավ որակ էր։ Սա հենց սրբիչ է, ձեռների սրբիչ։ Ասավ կուխնի, ես էլ մտածեցի, որ դա կուխնը բան չի։ Կուխնի ձեռի սրբիչ է, որ կուխնը Հա։ գործ ես անում, ձեռն է թափ չի։ Հա, կամ էլ, կամ էլ։ Թե չէ, ասма, իմ մոժն ստականի, բանանես, չորացնես։ Չէ, չէ, սա սրբիչ է։ Սա ձեռը սրբելիս է։ Մի հատ է վերցնեմ կամփետ։ Վերցրու ցավ, տանեմ, բայց Աղջի թող ինչ ուզում ա ուտի, աղջի մեկ ասի մի կեր, էս ռեխ են ուզգու կոնի։ Չէ, էլի քավտեմ։ Յա։ Ահա մի տերը։ Վերանդիր։ Մրեխին ոչ մեկը, ով էլ ինչ ասի, դժարս գալիս է։ Ասիս, լա սպասի, ինչի դանակով։ Սպասի, մտնեմ։ Թող ինքը իր մատների աշխատացնի, բաց անի, լա դու թող։ Էս հասկանանք որտեղից է։ Սա էս Էս դերից է, պոզերից է։ Այդ պոկի։ Սա մի պոկի։ Այ Աննա, այս ծերը հրե տեղ ունի, սայ, հրե սայ մատի տեղ ունի։ Ինքն էլ պինդ ա, ոչ ոչ է ցավ։ Պինդ չի, օրը տաք ա, ինքը բան ա էլի, ձգվել ա վրեն։ Շատ լավն է, շատ։ Սրա ծախողը ինձ ճանաչեց։ Պոպոկը մեջը չոր։ Մատ տնկեց վրես, ասավ յութուբեր։ Էն մուխը դե ինչի ա, սա նուռեր է դա։ Դամբուլ էլի շատ համով։ Հա, այ դամբուլը լավը կլի ավելի։ Որ գիտենայի մի 7-8 հատ կառնեի։ Այ ամենալավս, Զգուշ։ Ասի կարող ա լավը չլինի։ ամենասիրունս դա տատին նայում է, տատը գրվեց։ Տատը չոլերն ընկավ։ Հոտը լավն էր, Ալեքս։ Վայ, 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 վայ։ Վայ, վայ։ Էդ ինչ ա տղա։ Պինցետ։ Վայ։ Սվորի թորից։ Հա, ինչ ա, բա։ Թող շատ-շատ էր իմ թոռից իրա կուլտուրան սովորեն։ Իա։ Ուտեմ քեզ, արա։ Ամենալավս։ Ինչ է սիրուն կանաչ ա։ Մի հատիկ սարֆետկա տուր էլի։ Ասես մնալ դի հալվի։ Ոչինչ։ Չդի մնա ուտելու, այս եկա մարդը, լա, իմ ռեխի լեն ուսերին։ Էդ էլ լիու հերիքա ցավը տանեմ, դու գիտես։ Ի բոյդ մեռնեմ, ես դրան եմ սպասում։ Այս որտի անբավարար։ Շուկայից, այն որ դու մնացիր, մենք գնացինք Էս ինչ լավն էր ասես։ Կարող ա դու կպար դրանից համովացավ։ Ես դա գիտեմ։ Ով կարող է ասել, որ իմ Ալեքսից լավ բալակ ա։ Ջան, ջան։ Տատը սաղին էլ ասում ա, էս ինչ լավն ես, էս ինչ անուշ ես, բայց ամենաանուշը դու ես, դու դա Սպասի գիտես։ ես, ջան։ Չէ, ցավը տանեմ։ Օտվա, այսպես ասած, նախաբանը ուրիշ ձևով էի պլանավորել, մեկ էլ տենամ, մաման եվրոստիլով զանգեց, թե բա զարթ ունեք, այ մարդ զարթ ունես, զարթ չես, ոնց կարաս։ Մնացածը տեսակ, հիմի Մամայի հետի կոֆեն, գիտեք չէ, որ արագի մեջ ալեմ ու ձեր հետ նստեմ։ Մի հատ հավեսով կոֆե խմեմ։ Ուրա վաճառվես։ Ալեքս, Նարին եկել ա, ուզում ես գնա։ Գնա, եկել ա, գնա վառոդը բացի։ Չէ, չէ, մամա, Շուշան տալ։ Չէ, դու քո Շուշան տոտան։ Աստված ջան։ Ոստե սենց խառը բաներ ա, էդ ուզում եմ առանձին նկարահանում արած լինեմ։ Օպա։ Ծողիս հետ ինչ որ մի բան է, էն չի, նայեցի, նայեցի, տեսա, չի լինում։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, երեկ շատ-շատ հավեսը գնացինք, եկանք, ֆռֆռացինք մեր հավեսով ու ժամը 11-ը անց էր, որ մենք տուն ենք եկել։ Պատկերացնում եք, այնքան էի սպառվել, որ այդ պահերով չեմ շփվել ձեր հետ։ Որ ոնց են ասում, էլ չկայի։ Ստե տեսախցիկը նայում եմ, սիրելի հետևորդներ, որ արևայրուքը կիսատ պռատ ա եղել, էդ էլ զուտ իմ կոմպլեքսների պատճառով ա եղել, շատ շատերին եմ տեսել, երբ որ արևայրուք են անում, խոսքի ձեռքերը սենց վերև կամ սենց հետ, ես որ ճիշտն ասեմ, ամաչել եմ, բայց սխալ եմ արել, որովհետև լողափը այնտեղն ա, որտեղ ամոթ ա, բուրդեն ես դնում ու քեզ լավ զգում, բայց ես կրկին ու կրկին անգամ համոզվում եմ, որ ես չեմ կարող ինձ իմ կոմպլեքսներից հանեմ, էլի հլա որոշ չափով հասցրել եմ հանել, էլի լավ ա, վատ չի։ Հիմա այսօրվանից ոնց են ասում, բարի գալուստ տուն, բարի գալուստ իմ օջախ, այսուհետ հույս ունեմ էլ ոչ միտեղ չեմ գնա, սիրելի հետևորդներ ջան, այն որ ասում եմ ժամանակ ինձ առաջ չընկնեմ, բայց չեմ ուզում էլ ոչ միտեղ գնացած լինեմ, որովհետև այն որ տան պատերը մի այլ կարգի կանչում են, այս կոնֆետի հոտը համան նշան, սուր ա, ստե սենց մի հատ հավաքով եմ։ Սենց բաներ։ Սրանց ժամկետներն էլ էի ուզում տնամ, ինչը որ առնելու վախտ չեմ արել։ Ու ես իմ վրա զարմացել եմ, թե ոնց չեմ ես այս ժամկետին ուշադրություն դարձրել, հա։ Հա, 27, մինչև 27 թվի փետրվարը։ Այս ո՞րն ենք։ Հուլիս։ Չփչացնեմ հանկարծակի, նրան նայել էի։ Սրան չէ։ Սա ավելի երկարաժամկետ ա, քան սա։ Փաստորեն սկզբից պետք է դա օգտագործել։ Նայեք, մորս խմած կոֆեն, ժողովուրդ։ Այնքան նա հավեսի էլի։ Նստում ենք կոֆե խմում, ես որ կոֆե սիրող եմ։ Մաման չէ, սկսել ա չխմելը, ես էլ չեմ նեղվում։ Այն որ սաղիս մամաները թող ողջ ու առողջ ելեն, ախպեր, կոֆեով ես իմ ինչեր չխմեմ, բայց մի ժամանակ կոֆեի հատիկներն էլ էր վայելում։ Այն թվերին հիշում եք, այն որ կոֆե աղացով կոֆե էինք աղում, ես դե փոքր երեխա էի, այ այդ թվերի մասին է խոսքը։ Իրիկունը ուրեմն սենց սալոր ունեի, գնալուց առաջ էի առել ու դրել սառնարան, Ես սիրում եմ, որ դրսից տուն գաս ու սառնանը մտ սառը միրգ լինի։ Իրիկունը Համնիկայի հետ խոսում եմ, մեկենիկան ասում է, այդ ինչ ես լվանում, դեռ չեկած, սկսեցիր լվանալ։ Ասում եմ, բա որ իմանաս ինչ, թե բա ինչ, թող, այսօր ոչ մի բան մի անի, քո մար հանգստացի, սենց բաններ։ Ասում եմ, ոնց չանեմ, երբ որ ասում եմ, դա գուշակի, ինչ կգնեմ լվանալու, ասում է, դե, հավես չկա, դու գիտես, ես սենց բաները չեմ սիրում, ասա տենամ, էդ ինչ հա, ասում եմ, դամբուլ էի առել, հա, մենք դե դամբուլ ենք ասում։ Ու մտածված էլ առել էի, որ սառնանը մնա, գանք տանը սառը միրգ լինի, ձմերուկից դե վախեցա, որովհետև այդքան տենց թողած ու գնաս, վտանգավոր կլինի։ Բայց դամբուլը փորձված տարբերակ ա, դամբուլ, լոլիկ, ասի մարդ ենք կարող ա հավեսներս տա, ինչ որ թե մի բան ուտենք, բայց թե չէ, ոչ մի բան է չկերանք, դամբուլից դենը։ Օխ, հավանի սրբիչ են մի կողմը մահ էլ հավես չկա գնալու։ Ու սիրելի հետևորդներ ջան, մինչև ժամը 3-ը չէի կարող աչք կպցնեմ, թե էդ խի, ես էլ չգիտեմ։ Այսինքն գիտեմ, կրկին անգամ համոզվում եմ, որ այո, ես եթե հոգնում եմ, չեմ կարող քնեմ, սիրելի հետևորդներ, ու առավոտն էլ որ սենց տանջվում էի, էլի, նայում եմ Ալեքսին, ասում եմ, ախ, Ալեքս ջան, երանի քեզ, որ դու տենց մուշ, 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 այն երկարաթև պիժաման էլ ինքը հագել էր ու պառկել։ Այ էդ էր ամենահետաքրքիրը։ Առավոտը էդ ա տեսակ մաման էլ վրես խոսաց, ինքն արդեն մեծանում ա, ու ես որ ասում եմ, Ալեքս, մի հագի, ասում ա, մամա, դու չես հասկանում, որ ես սա եմ ուզում։ Ես էլ թողում եմ իրա նախասիրությանը, ինչ ասեմ։ Էդ ա մի արթնացել եմ, ու սենց գլուխս, աչքերս մի տեսակ ոնց որ թե տեղում չլինի։ Էս կլիմայի փոփոխությունից ա։ Երեկ Նիկան ասում էր, բանա, էգուց սաղորը կաշխատեք, պառկած մնաք, էս անեք, էդ անեք, էն անեք, էլ չգիտի որ 5 ժամ էլ չեմ պառկել, որովհետև չեղավ, բայց արևայրուքը դուրս գալիս ա բացառությամբ էս մասերի, էդ էլ իմ կոմպլեքսներն ա մեղավոր էլի։ Ես նայում էի ափին, իմ հետի աղջիկեքն էլ, ախ, հավեսով զագար էին անում։ Իսկ ես, բա, ամաչում եմ, ինչի համար ես էլ չգիտեմ։ Լողափն են տեղն ա, որ այն հանրային վայրն ա, որտեղ ոչ տարիք են հարցնում, ոչ սեռ։ Բոլորն էլ իրան ազատ են զգում։ Իսկ չէ, Անահիտը պետք ա սենց նստեր կամ տենց պառկեր։ Օ, չէ, Անահիտ, Անահիտ։ Այ, այդպիսի բաներ։ Որ տեսա, մտածում էի մի պարտիա լվացք կանեմ, մնացածը հետո, ինչ մի պարտիա, դռանը ինչքան փռելու տեղ կա, ես լվացել եմ, մնացել ա սպիտակները, սպիտակները սիրում եմ, որ առանձին փռվի, որ հայաթում ոչ մի բան չլինի։ Ուրեմն եկել եմ, այ, ինչքան ուզում ես, ուտիպլիտ արա, ռեմոնտ արա, ինչ ուզում ես արա, էս մեր Ստեփանավանի խոնավությունը, ժողովուրդ, այնքան շատ ա, որ դուռ պատուհան փակում ենք, չէ, տան խոնավությունը խեղդում ա։ Էն որ ինչ ուզում ես արա։ Միևնույնն ա, ներում բեկում չկա։ Ես էլ բացեմ։ Դրա սիրուի։ Մեր տան Wi-Fi-ից կպի, Բարև, Վասի ջան։ Նարին։ Ինքն իրան կմիանա։ Ուզում ես կպչես, հա։ Թող կպչի, մամա, իհարկե։ Վախի չեք դռանը խաղան։ Այ գնանք խաղանենք, Նարի։ Սամակատ քշեք ամեքդ։ Եղա՞։ Ախ, այդ հեռախոսը լավ խաղալիք չի, է, այ բալա։ Մամա ջան, բանան հեռախոս բաբերը, բա առանց հեռախոս կա մեր։ Դե ինչ ուզում եք արեք, ուրեմն ես գնամ դուրս։ Արի ես ինձ, մամա ես ինձ։ Մեր տանը ես ինչ ուզում ես նկարի, արի ես քեզ նկարեմ։ Շտա, քեզ նկարեմ։ Գնամ դուրս, թող իրանք իրանց լավ զգան։ Երեխեք են էլի։ Տոթա, նայեք։ Ընդ սրբիչները սա լվացած են, սախ։ Այս մյուս կողմն էլ։ Վայ, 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 ես ինչքան գործ ունեմ հայաթում։ Այս մյուս կողմն էլ մեր շորեր մոր... Ալեքս! Սամակատը տարի տեղը դիր, տղա։ Իրիկուն եկել եմ, նայում եմ, ասի մտնեմ հայաթու, ծաղիկներս ջրեմ, դե հարևանուհիս։ Սա ասենք չպրտովի ա, նա։ Ոչ։ Դա էս էստի ասենք։ Նայեն ասենց դրել։ Տենց չի կարելի, դուք ասեիք ճիշտ կդնեի։ Ախ, կներես որ չէր։ Ես Նարին Ա, կասեմ, որ տենց պահենք, մի ամիս էլ չեն գյոլականի, տղա ջան։ Նարին կասեմ, կասեմ, Նարին չի կարի։ Չէ, էլ չասես, դու ինքդ տար։ Վերջը։ Դուռը բացել եմ։ Մելինե, Պարլուս, ձու ունենում ես։ Կբերես իմ համար։ Ինչքան ես ասում։ Դե կբերես մի 20 հատ։ Վայ, քու տունը շինվի, բա ինձ մոռացել ես։ Հա։ Հա, լավ ա, դե լավ ա։ Լայքը էլ ես, թե մենակ տենում ես։ Դե կլայքես։ Այ։ Ահա, տենում եք։ Ասում եմ, բախի ես բան արել, ասում ա, դու ստեղ չէիր, է, ես քեզ պատպիսած եմ, տենում եմ, դու որտեղ ես։ Վայ, Աստված ջան, շնորհակալ եմ քեզ, Տեր ջան։ Ուֆ, ջան, ջանս փշոքողեց։ Որ վայել եմ էլի։ Ինչ ա պետք մարդուն երջանիկ ու հանգիստ հոգեկան իրավիճակ ունենալու համար։ Իմանամ հերս լավ ա, մերս լավ ա, ախպերանքս լավ են, ամուսինս լավ ա, տուն ունենք, ապրելու կացություն ունենք։ Այդքանն ունենալուց հետո, բա որ չասեմ, Տեր ջան, շնորհակալ եմ քեզ։ Էլ նմա է, որ նեղվում են, զարմանում, թե ես ինչեր ա ասում, բայց ժողովուրդ, դրա մեջ լիքը, լիքը իմաստ կա, լիքը, լիքը։ Փոքր երեխու պես ուրախացա։ Այ։ Մաման հավանեց կադրից դուրս շատ, ինքը չի սիրում, որ ոնց ասեմ, դրսում նենց կադրից դուրս ոնց խոսում ենք, տենց ինքը դե կադրում չի խոսում, ասում ա, տեղը տեղին սևացել եք, բայց մեջքս է սկսել ա արդեն իրա գործը անելը։ Ու ուրեմն մեր գնացած տպավորությունների մասին պատմեմ։ Սիրելի հետևորդներ, այո, ճիշտ էիք նկատել, շատ լավ տեղ էինք գնացել, շատ լավ ափ էինք գնացել, շատ լավ կոլեկտիվի հետ էի գնացել։ Էլի շնորհակալ եմ Աստծուն, որ այդքան եղավ, որովհետև եթե մի մարդ 3 տարի անընդմեջ Գնա քո բուլեթի, ու չկողմնորոշվի, որը որտեղ ա, որը ինչ ա։ Ինձ թվում էր ինքը մի անշուք, նենց էլի անկապ քաղաք ա, որտեղ մարդիկ ծովի հաշվին փող են աշխատում։ Դա այդպես չէր, այս անգամ մի օր անձրև եղավ, ծովը չմտանք։ Էլի չէի դուրս գալու ման գալու, բայց երևի էդ էլ պետք էր, որ քաղաքին ծանոթանայի։ Ուրեմն գնացինք։ Էլի հետևորդներ։ Խոսքս կիսատ մնաց։ Ալեքսս կանչեց, գնացի։ Ու երևի էդ էլ էր էլի Աստծու գործ, որ անձրև եկավ ու մենք սկսեցինք քաղաքին ծանոթանալը։ Շատ տպավորվեցի, շատ, շատ, շատ ինձ լավ զգացի։ Հենց այդ ժամանակ էր, որ գնացի Մանդարին ռեստորան ու ես էլ տարիներ առաջ եթե լսեի, որ մեկը կգնա ռեստորան, կասեի, վայ, ռեստորանում ես իմ ինչ փողեր ու ինչեր կթողաս այս կողմ, այն կողմ, այն կողմ։ Հավատացեք, որ ավելի էժան ա, քան օրինակի համար Երևանում, Ծաղկաձորում, Սևանում, ամեն ինչը։ Դրա համար էլ ոնց քայլում էի, աջ գնայի հայ էին, ձախ գնայի հայ էին, խանութներ մտնեինք հայ էին, էլ չասեմ շուկայում թե ինչ աժոտաժ էր ու լրիվ մեր հայերը։ Մարդիկ գալիս են և օգտվում ծովի առողջարար ջրից, և օգտվում իրանց համով ուտելիքներից, և օգտվում ինչու չէ շուկայի։ Իմ հետ մի հատ կին կար, հեղուկ գել առավ, ես ուղղակի ինձ ծանոթ չէր, դրա համար ասում ա՝ մի լիտրին ես, չէ, 2 լիտրին տալիս էր ինքս դե, կարծեմ 1400 դրամ, 1700 դրամ, այնտեղ 5 լիտրն առավ երկուսու քանիսի կարգի։ Այդ տենց բաներ կա։ Այն որ դրա համար էլ մարդիկ ձգվում են, գնում են։ Ու ինձ թվում է, առաջ Աստված, ես էլ ամեն տարի կգնամ, որովհետև վայրն էլ ա լավը, տեղն էլ ա լավը, մեջքս սկսել ա քոր գալը։ Ինչքան ուզում ա կրեմ ու ինչ ասես սկսես, միևնույնն ա, էլի ստացվում ա, մազերս է որ կպնում ա вообще։ Հիմա ինչ պլաններ ունեմ այսօր, Ալայանք ստեղ են, Ալեքսը որ իմացավ եկել են, ասում ա, вообще, մամա, ես ինչ գործ ունեմ ծովում, արի գնանք Ստեփանավան։ Նենց զարմացա, ասում եմ, խի, Ալեքս ջան, ինչ է լավ պատճառը, ես ինչ վատ բան արի քեզ, որտեղ մի սխալ բան ան, մամա ջան, դու չես հասկանում, ասում ա, հո քորս եկել ա Ստեփանավան, բա ես ծովում եմ, բա ամոթ չի, պատկերացնում եք, ինչ երեխա, ինչ դաստիարակություն, իրոք, այդ որ այդքան ասում եք, փաստորեն իրոք գովելու տեղ ունեմ, մտքիս ծերով չէր անցնի, որ Ալեքսը նման բան կասեր, вообще ոչ մի կապլի անգամ մտքիս ծերով չէր անցնի, սիրելի հետևորդներ ջան, բայց փաստորեն եղավ այն ինչը եղավ ու ինձ շատ ուրախացրեց։ Այս տակինը բեր թափեմ։ Հուսամ այսօր շատ կոֆե եմ խմի, հայ հարևանի հետ, հայ են, հայ են։ Խոսքս կիսատ մնաց, իրիկունը եկա առաջնահերթ ասի ծաղիկներս ջրեմ, հարևանուհուս դե կապը կապ փառք Աստծո գիտեք, ասավ Աննա ինչ դեմ անի ծաղիկ դեմ ջրի, ասի չէ, ես լավ ջրել եմ, եղանակն էլ մեր մոտ տենում եք սկի արև չի, հերիք ասեցի այդքանը, մենք ոնց էինք գնացել 6 գիշեր 7 ցերեկով էլի, այդքան օրվա մա հերիք ա, ծաղիկներ կա, որ իմ ծաղիկների մեծամասնությունը շատ ջուր պետք չի իրանց տալը։ Էտա իրիկունը ասի վառոդը բացել եմ, դաժե դուռը չեմ բացել, առաջինը ծաղկանոցի համար նախատեսված այդ դռնակի բանալին եմ բացել, բան։ Այ մարդ, դուռը բացում եմ, ամեն ինչ տեղը մա, տղուս մեծ սամակատ է չկա, իա, ոնց կռնիս են, են պայտակ կացու կամի մեջ ընկա, երեխին դե բան չասի, ծաղիկներս ջրի վերջացրի, գարաժն եմ բացել, պատվալն եմ բացում, տենում եմ, չէ, չկա։ Ու մարդ ես էլի, դե հնարավորությունը կա տեսանելիության, գիտեմ, որ իմ հայատով ա մտել, ով ա դուրս եկել մի խոսքով։ Ասում եմ, էս ինչ ձևի կող եղավ, որ ու սենց մտքովս անցավ, ասում եմ, չէ, լա սպասի, հարևանս կարող ա հյուր ունեցած լինի, ինքը հարցրել ա դեռ նախանցած տարի, ասել եմ, վեր կալ ինչը որ քեզ պետք ա։ Ու սենց իրիկունը ժամը 1-ի կոմերն էր, որ 12-ն անց էր, որ եկել ենք հայատ։ Duty free-ում շատ ժամանակ կորցրինք, ամեքս տարբեր բաներ, առանձին նկարահանել եմ, կտեսնեք։ SMS գրի, ասի թե կպատասխանի, շարունակություն կտամ, թե չէ, չէ։ Էդ ամենացի անպատասխան։ Հիմի առավոտ զանգել ա, ասում ա, գող ես չեմ անգալի, ասի, դե գիտեմ իմ, այնքան ծիծաղել ենք։ Ասի, աչքիս ղոնախ ես ունեցել, թե բա հա։ Տենց Ալեքսն էլ նկատեց, է, ասում ա, մամա, սամակատս։ Ասում եմ, հանգիստ տեղի, նորմալ ա, մամա ջան, ախր ես ստեղ էի դրել, ու խառնվել ա, ուր ա իմ սամակատը, բան, սենց բաներ, ասում եմ, հանգիստ տեղի։ Այդտենց, մի այսօր, սիրելի հետևորդներ, մտածում եմ, եթե արևը լինի, անկողիններս հանեմ, մի հատ արևը լավ հավեսով ուտի, բայց անկողին հանելու մտադրություն անգամ չունեմ, որովհետև որտեղ հանեմ, ինչ հանեմ, եղանակը այն չի։ Վարսահարդարիս այսօր հարմար չի, որ մազերս հարթուկենք, ինչ հարդարենք, ուզեմ չուզեմ, սենց թողալու եմ, տարբերակ չունեմ։ Այսօր զուտ տնական օր եմ ունենալու, մինչև էս պահը Ալայանցի զանգուզրանք չունեմ, դե երևի մտածում եմ, որ քնած կլնենք, էս կլնենք, էն կլնենք։ Տենանք օրվա մեջ ոնց կդասավորվի, ինչ կլնի, այդտենց էլ կանենք։ Բայց կարևորը, որ կողքերս նայում եմ, հայաթմ քոլ չկա։ Այդ ամենալավ բանն ա իմ համար։ Ճիշտ ա, տեղեր կա, որ էլի սկսել ա, աճել ա, բայց թե բա ինչ անեմ, դե ասեք։ Որ մարդ հոգնում ա, ասում եք խոտի դեղ, ես հետո հիշեցի, որ Նիկան մի անգամ սրսկել ա, ոչ էլ օգնել ա։ Ահ, տալի, ես իմ ինչքան կամ ճիշտ տեղ չենք սրսկել, կամ է, չգիտեմ։ Հնձել եմ գնացել, էլի տակից բսնում ա հրեն, որովհետև սաղ օրը անձրև ա։ Բա ինչ սպասենք։ Այդպիսի բաներ, որ ասում եմ, բա լավ չէր այնտեղ, ոչ եփելու մասին էի մտածում, ոչ մի բանի, մտածում էի, վայ, օրը գնաց, ծովը մնաց, լավն էր, տպավորություններս շատ-շատ լավն էր, ափը շատ լավն էր, շատ մաքուր էր, ծովը հանդարտ էր։ Մենք միշտ գնացել ենք օգոստոս ամսին, երեկ Նիկային էլ եմ ասում, ասում եմ, ես ծովը այսքան հանդարտ ոչ մի անգամ չէի տեսել։ Իմ խորհուրդը ձեզ, իմ 4 տարվա փորձից եմ ասում, ինձ թվում ա ծով գնալու ամենաճիշտ ամիսը հուլիս ամիսն ա։ Օգոստոսին ինքը կատաղում ա, փրփրում ա, այ որ համեմատեք իմ հին վիդեոները, դուք էլ կտեսնեք, որ սա լոկ խոսքեր չի։ Ափը շատ լավն էր, կտրված տեղ չէինք, Նոնային շատ սիրում եմ, շատ հարգում եմ, իր այդ լավ վերաբերմունքն էր, սենց կոկորդս խեղդում, որ ես տեղս չէի փոխում։ Այ մարդ, բայց մի տարի, 2 տարի, մեկ-մեկ մտածում էի, ասում էի, բա որ Աստված չանի, ջուրը գա ու մեզ տանի, մեր տերն ով ա, ոչ մեկ, ոչ սպասած էլ, ոչ մի բան, ըսկի մեկ-մեկ կարող ա ես իմ ինչ ելներ, որ մի հատ կատեր նկատենք։ Այդտեղ էլ պարաշուտ, էլ նենց նավակներ, երկու անգամ Ալեքսն ինձանից լավ խորը նեղացել ա, մի անգամ պարաշուտ նստելու համար, մի անգամ էլ կատեր, ասում ա, ես ուզում եմ կատեր նստեմ, էն նեղ երկար, երևի կատեր ա դրանց անունը, ասում ա, ու գցվեմ ջուրը, վայ, մամա ջան, ես ոչ թե գոբուլեթից կգայի, այլև ինձ կբերեին իմ վախից ու էմոցիաներից, կտրուկ արգելեցի, ու ինքը շատ, շատ գեշ նեղացավ ինձանից, ոչինչ։ Հետո իրա պապան է խոսած վրեն, ախպերս իրա վրա չխոսած, բայց իմ վրա էր միշտ խոսում։ Մի օր զանգեց, որ շատ ա խոռը գնում, չեղավ, այդ ինչ ես անում, դու չես պատկերացնում, որ դա կես սեկունդ կարա լինի, ռիսկդ բողկա կտրում, սենց բանով։ Սել ասում եմ, դե մենք մենակ չենք էլի, ընկեր Արոն մեր հետ ա, ժողովուրդ, էդ ինչ ուշադիր մարդիկ են, ինչքան հասարակ ու լավ մարդիկ են, ով կասեր, որ իրանք խոսքի խմբի ղեկավար էին, չէ, հասարակ, սովորական, շփվող, հավեսով, կատակասեր, այն որ, չգիտեմ, էլի, լավ մարդիկ էին շատ, իրանց հետ այն որ աշխարհի են ծերն էլ կգնամ այդ ձևի լավ ու վստահելի մարդիկ էին։ Ուրեմն, երբ որ առաջարկեցին գնանք Բաթում, խումբն էլ, դե խմբից էլ մեծ նշանակություն կար էլի, ասի ժողովուրդ, եթե մենք գանք Բաթում ու ես դելֆինարիում չգնամ, կկատարվի անսպասելին, պատերազմը կլինի մեր մեջ։ Այս ընկեր Արոն ասավ, առաջինը ձեր դելֆինարիումի հարցերը կլուծենք ու տենց արինք, ու մնացածը մի խոսքով տեսաք, իմացաք, որը որից հետո էր էլի։ Չգիտեմ, լավ օրեր էին, անմոռանալի օրեր, որ էդ էլ մնաց մեր կյանքի օրագրի, մեր յութուբյան էջի մի մասը։ Ինետա։ Ինետա, նա։ Չէ, սխալվեցի։ Մի կորած մոլորած հարևանուհի ունեի։ Մտածեցի, որ ինքն ա, էն էլ չէ։ Սիրտս տեղից թրթռաց։ Նմանացրի պահի տակ։ Ինչևէ, օհ, քանի տարի չէի տեսել, հա, իրան։ Խառնվեցի։ Այ տենց բաներ, սիրելի հետևորդներ։ Այսօրվանից մեր բնականոն կյանքով, տան գործերով, հոգսերով պետք է գնամ խանութ, փուռ, լավաշ, մավաշ, բանջարեղեն, տենամ ինչ կա, ոնց կա, սառնանը միս ունեի, մտածում էի բանջարեղեն էլ կառնեմ, խորոված կանեմ, բայց որ ալա հանգստեղ են, ինձ թվում ա տենց բան անելը ճիշտ չի լինի։ Պետք ա իրանց, մի հատ իրանց հետ կապի դուրս գամ, հասկանամ ինչ անենք։ Ալեքսի հետ խոսալուց ասել էին խաշ էս եղանակին, բայց թե պրինցիպի ստեղ սառնոտ ա, խաշ էլ չէ։ Ահա, ծառի վրա երկու պոպոկ նկատեցի։ Խոսքով գնամ։